Այսօր կուսումնասիրենք մտքի և խոսքի ուժը թեմայի երկրորդ մասը։ Ճապոնացի հետազոտող Մասուրո Էմոտոն գտել է միջոց ցույց տալու, թե ինչպես է ջուրը փոխվում բառերի և մտքերի ազդեցության տակ։ Էմոտոն ասում է, որ այն ամենը, ինչ գոյություն ունի, տատանվում է։ Գրված բառերն էլ ունեն տատանումներ, այսինքն նույնական տատանման կոդ։ Յուրաքանչյուր բառ ունի իր հետքը, ինչպես ձեռքի մատերը, ու այդ յուրաքանչյուր տատանումը իր շուրջը կառուցում է որևէ ֆիզիկական դաշտ, աուրա։ Ինչպես է նա դա հաշվարկում։ Նա շատ փորձեր է արել ջրով ու համոզվել, որ ջուրն այդ տատանումների ամենաուժեղ միջոցն է։ Նա վերցրեց նույն ջուրը, այն բաժանեց տարբեր շշերի, մի շշի տակ լավ բառեր սոսնձեց, իսկ մյուսի տակ վատ բառեր։ Նա սառեցրեց ջուրը ու մանրադիտակով զննեց ջրի բյուրեղները։ Դրական բառերը ունեին գեղեցիկ, հստակ ուրվագծեր, համաչափ ձևեր, բացասական բառերը, ընդհակառակը, առաջացրել էին ասիմետրիկ ուրվագծեր, որոնք ստեղծել էին խմբեր։ Ջրի բյուրեղները մոտիվացված էին և մարդկային խոցեր էին հիշեցնում։ Ինչ են ցույց տալիս այս փորձերը։ Այն, որ վատ բառերը փլուզում են ցանկացած հեղուկային կառույց։ Մարդն 80%-ով կազմված է ջրից։ Ինչ եք կարծում, ինչ է անում այն մարդը, ով միշտ վատի մասին է մտածում, ով միշտ փնթփնթում է, հայհոյում է, լալիս է, որ ամեն ինչ շատ վատ է։ Նա ստեղծում է իր ծրագիրը ու կառուցում է իր ֆիզիկական տեսքը մոլեկուլային մակարդակում։ Ավելի հետաքրքիր է այն, որ նա իր շուրջը ձևավորում է էներգետիկական դաշտ, որը ազդում է շրջապատի վրա։ Կան ուրիշ ավելի կարևոր լուռեր գիտության մեջ, այն մասին, որ մարդ ինքն է ձևավորում իր ապագան մտքի միջոցով։ Տորսիոնական դաշտ։ Մտքի ուժն արդեն ապացուցվել է քվանտային ֆիզիկայի օրենքներում։ Ռուս գիտնականները արեցին ամենակարևոր հայտնագործություններից մեկը։ Նրանք պնդում են, որ տիեզերքի բոլոր առարկաները, ներառյալ մեր մտքերը, ստեղծում են տորսիոնական դաշտեր։ Ինչ է սա, ինչպես կարող է գիտելիքը օգնել մեզ հասկանալու տիեզերքի օրենքները։ Ակադեմիկոսներ Գայ Շիպովը և Աքիմովը մշակեցին այսպես կոչված տորսիոնական դաշտերի տեսություն։ 1997 թվականին կատարված այս հայտնագործության համար Շիպովը ԱՄՆ-ում գիտական համայնքի կողմից արժանացավ աշխարհի մարդ տիտղոսին։ Կա արդյոք նուրբ աշխարհ, թե որն է նուրբ աշխարհի մաթեմատիկական նկարագրությունը, որը հաստատվել է փորձնական ուսումնասիրություններով, տրվել է ռուս գիտնական Շիպովի կողմից 1967 թվականին։ Ավարտելով Մոսկվայի համալսարանը և ավարտելով թեզ, Ռուսաստանի Գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս Կելդիշի ղեկավարությամբ, ապագա գիտնական Շիպովին հետաքրքրեց տեսական ֆիզիկայի ամենալուրջ խնդիրներից մեկը՝ միասնական դաշտերի տեսական ծրագիրը, որը սկսվել է քննարկվել Էյնշտեյնյան դարասկզբին։ Իր կյանքի վերջին 35 տարիները Էյնշտեյնը փորձեց ձևավորել ոլորտի ընդհանուր տեսություն, ուղղակիորեն ասելով, նա փորձեց հայտնաբերել մի բանաձև, որը կնկարագրի ամբողջ աշխարհը և որից բխում են բոլոր մյուս գիտական ճշմարտությունները։ Բայց նրան դա չհաջողվեց անել կենդանության օրոք։ 20-րդ դարի կարևոր խնդիրներին անդրադարձան Դիրոկը, Քարտերը, Նյումանը, Պենրոուզը և շատ ուրիշ ակնառու մտավորականներ։ Ռուս գիտնական Շիպովին հաջողվել է լուծել այդ խնդիրը 20 տարվա քրտնաջան աշխատանքի արդյունքում։ Միավորված դաշտային տեսության ստեղծման խնդիրը լուծում ստացավ ֆիզիկական վակուումի տեսության մեջ, որի զարգացումը ավարտվեց 1980 թվականին։ Ֆիզիկական վակուումի տեսությունը բացատրում է ամբողջ աշխարհը
եւ նյութական, եւ նուրբ, եւ նրա բոլոր դրսևորումները, խիստ գիտական տրամաբանական բանաձևերի լեզվով։ Քանի որ բացարձակ հասկացությունը ծանրաստիճան բարդ է, Գայ Շիպովից ավելի լավ ոչ ոք չկարողացավ դա բացատրել։ Մենք օգտագործում ենք նրա խոսքերը այս թեմայի շուրջ։ Ֆորմալ տրամաբանության տեսանկյունից բացարձակ ոչինչը կարծես իմաստալից չէ։ Դրա համար մենք ստիպված ենք այն նկարագրել յուրահատուկ հումանիտար տերմիններով, ինչպես օրինակ գերգիտակցություն, քանի որ այն գերհնարավորությունների մակարդակ է։ Այն մեզ համար անհասկանալի պատճառներով ընդունակ է ստեղծել առաջնային պլանները։ Այն բնորոշ է որպես իրականություն, առավելագույն կայուն մակարդակ։ Խոսում ենք ոչ թե առասպելական կամ հեպատիկ երևույթների մասին, այլ բացառապես ֆիզիկական։ Այս կյանքում ամեն ինչ կորչում է, բայց այս մակարդակը մնում է հավերժ։ Նրանից է սկսում բացարձակ ամեն ինչը և հենց նրանով էլ ամեն ինչ ավարտվում է։ Աշխարհը գերագույն հնարավորություն է ծրագրերի, օրենքների, հարաբերությունների, նյութական տարրերի միջև հարաբերությունների աշխարհ, ու դրանք ավելի կայուն են, քան նյութը։ Կա նոր ֆիզիկական տեսություն, որը ստեղծել է Ալբերտ Էյնշտեյնը պատկերացումների զարգացման շնորհիվ, որտեղ առաջանում է իրականության ինչ-որ մակարդակ, որի հոմանիշը կրոնում Աստվածն է։ Ինչ-որ իրականություն, որը պարունակում է աստվածային բոլոր նշանները։ Այստեղ ասվում է այդքանը, ոչ ավելին։ Ես չգիտեմ ինչպես է կառուցված այդ աստվածայինը, բայց այն իրոք գոյություն ունի։ Այն ուսումնասիրել, ճանաչել մեր մեթոդներով անհնար է։ Եվ հետո գիտությունը չի ապացուցում, այլ ցույց է տալիս Աստծո գոյությունը։ Այո, նա չի պնդում ավելին։ Գիտությանը հիմնականում հետաքրում է կոպիտ նյութը։ Կյանքը հայելի է կամ բումերանգ։ Ինչ տաք, այն կստանաք։ Ինչ ցանեք, այն էլ կհնձեք։ Ցուտը կքանդի ձեր տունը։ Յուրաքանչյուր քայլ ունի պատճառ։ Միայն ներելով կներվես։ Դուք տալիս եք, ձեզ էլ կտան։ Դուք դավաճանում եք, ձեզ էլ կդավաճանեն։ Դուք նեղացնում եք, ձեզ էլ կնեղացնեն։ Դուք հարգում եք, ձեզ էլ կհարգեն։ Կյանքը բումերանգ է, ամեն ինչ և բոլորը տանում են արժանին։ Սև մտքերը կվերադառնան տառապանքով, լուսավոր մտքերը աստվածային լույսով։ Եթե չեք մտածել այս մասին, ապա մտածեք։ Տորսիոնական դաշտի բացահայտումը բացատրում է շատ հասկացություններ, մասնավորապես դեպի մեր կյանք լավ ու վատը ձգողության ուժը։ Կյանքը բումերանգ է, ինչ ցանես, այն էլ կհնձես։ Դա հաստատում է գիտությունը։ Տորսիոնական դաշտերը տարածության մանրադիտակային ցնցումներ են, որոնք առաջանում են պտտվող օբյեկտի շուրջ։ Քանի որ ցանկացած նյութի ատոմներն ու մոլեկուլները ունեն որոշակի պտույտ, պտտման պահին դրանց շուրջ ստեղծվում է տորսիոնական դաշտեր և կրկնում են օբյեկտի ձևը։ Տորսիոնական դաշտի բացահայտումը շատ բան դրեց իր տեղը։ Օրինակ, եթե օբյեկտը տարածության մեջ է ու այն հեռացնում են, ապա նրա տորսիոնական դաշտը մնում է ավելի երկար։ Օրինակ, եթե ծառի տերևը մոտեցնենք աուրան չափող ֆիզիկական սարքին ու լուսավորենք, ապա կտեսնենք ամբողջական հետքը։ Եթե կտրենք տերևից մի կտոր ու նորից մոտեցնենք ֆիզիկական սարքին, ապա երկար ժամանակ տերևի աուրան կլինի նույնը, այսինքն ամբողջական։ Ահա թե ինչու են մարդիկ ֆանտոմային ցավեր զգում։ Տորսիոնական դաշտի համար տարածությունը նշանակություն չունի, այն փոխանցվում է վայրկյանապես տիեզերքի մի կետից մյուսը։ Տորսիոնական դաշտի տարածման վայրը ֆիզիկական վակուումն է և էլեկտրամագնիսական դաշտն է։ Տորսիոնական դաշտերը լինում են թեքված աջ կամ ձախ, այսինքն դրական կամ բացասական լիցքավորմամբ։ Նույն լիցքավորմամբ դաշտերը ձգում են իրար, իսկ տարբերները վանում։ Հենց սա ապացուցվում է կյանքում։ Մենք ինքներս ձգում ենք այն պայմանները, որոնք մեր մտքում են։
Միտքը լույսի արագությունից ավելի արագ է տարածվում, եւ ամենակարևորը տորսիոնական դաշտը ինֆորմացիա է փոխանցում։ Ավելին, չունեն տարածության ու ժամանակի սահմանափակումներ։ Տորսիոնական դաշտը օբյեկտի ինֆորմացիոն հետքն է։ Իական չէ այդ ապրանքը գտնվում է անցյալում, ներկայում, թե ապագայում։ Պայծառատեսները կարող են տեսնել դրա հետքը տորսիոնական դաշտի տեսքով։ Ամենակարևորը, որ պետք է սովորենք տորսիոնական դաշտի տեսությունից, այն է, որ մտքերը տորսիոնական կառույցներ են։ Մտքերը, ինչպես ցանկացած նյութական օբյեկտ, ստեղծում են տորսիոնական դաշտ։ Ինչ տեսք ունի այն։ Ուղեղի աշխատանքը ստեղծում է որոշակի որակի էլեկտրամագնիսական ճառագայթում։ Ինչ մտածում ենք, այն էլ ստեղծում ենք։ Իսկ ճառագայթումը ստեղծում է տորսիոնական դաշտ։ Միտքը ստեղծում է ինֆորմացիոն հետք, այսինքն այն, ինչին ուղղված է։ Տորսիոնական դաշտը կառույց է, որը ազդելով տարածքի վրա, բերում է դաշտերի գրգռման ու ստեղծում է ֆիզիկական նյութ։ Եթե մարդը բացասաբար է արտահայտվում այլ մարդկանց մասին կամ ամեն ինչի մասին, կյանքը դաժան է, ամեն ինչ հոգնեցրել է եւ այլն, ապա նա իր շուրջ տարածությանը ճնշում է, ստեղծում է չարի ամպ։ Բոլորն, ովքեր հայտնվում են իր մոտ, փոխվում են այդ դաշտին համապատասխան։ Օրինակ կյանքից։ Կինն ամուսնանում է տղամարդու հետ։ Այդ տղամարդը արդեն ամուսնացած է եղել, չէր խմում ու բավական գումար էր աշխատում։ Այդ կնոջ հետ ապրելուց հետո նա սկսեց խմել, իսկ եկամուտի հոսքը կրճատվեց։ Ինչու տղամարդը սկսեց իրեն այդպես պահել։ Որովհետև կինը ճառագայթում է շարունակական պահանջներ եւ դժգոհություն զինվորոջ նկատմամբ։ Կինը հանդուրժեց իր խմող ամուսնուն մի քանի տարի, հոգնեց ու բաժանվեց։ Ու ինչ զարմանք է նա ապրում, երբ իմանում է, որ նախկին ամուսինը նոր կողակից ունի, ամուսնացել է նրա հետ, դադարել է խմելը ու նորից սկսել է լավ եկամուտ ստանալ։ Իսկ ինչքան կանայք ու տղամարդիկ իրենց կյանքի ուղեկից են ընտրում վարքագծի բացասական մոդելով, ովքեր նման են իրենց հորն ու մորը։ Կյանքում կան այդպիսի բազում դեպքեր։ Տորսիոնական դաշտի հատկությունը, մտքի հատկությունը ունեն հոլոգրաֆիկ բնույթ, ինֆորմացիա են փոխանցում, ունեն տորսիոնական ալիքների տարածման մեծ արագություն, որը միլիոն անգամ ավելի արագ է, քան լույսի արագությունը, իսկ լույսի արագությունը հավասար է 300,000 կմ/վ. Այսինքն պրակտիկորեն վայրկյանապես տիեզերքի ցանկացած կետից անցում մեկ այլ կետի։ Ունեն բարձր թափանցող հատկություն, տիրապետում են հիշողությանը, չունեն ժամանակային ուղղվածության սահմանափակումներ, տորսիոնական դաշտերի ինտենսիվությունը կախված չէ տարածությունից։ Մի ուղղությամբ պտտվող տորսիոնական լիցքերը ձգում են միմյանց։ Ո՞վ է ստեղծում ձեր իրականությունը։ Տորսիոնական դաշտի առկայությունը բացատրում եւ ապացուցում է մտքի նյութականությունը, ինչը նշանակում է, որ մենք բոլորը ստեղծարար ենք, իսկ առանց մտքերի մենք գոյություն չունենք։ Երբ հասկանում ես, թե որքան են մարդը զարգացել քարե դարից սկսած, երևակայության ուժը զգում ես ողջ ծավալով։ Այն ամենին, ինչը մենք ունենք, հասել ենք մեր նախնիների երևակայության շնորհիվ։ Երևակայությունը կարևոր է գիտելիքից, գիտելիքները սահմանափակ են։ Երևակայությունը գրավում է ողջ աշխարհը։ Ալբերտ Էյնշտեյն։ Մեր աշխարհը փոխվել է։ Տարրական մասնիկները սպասում են դիտորդի հրամանին։ Դրանք փոխվում են դիտորդի սպասումներին համապատասխան։ Դրանք ֆիզիկների փորձարարական տվյալներն են։ Միջուկային գիտնականները աշխատում էին ջրածնի ատոմի միջուկի հետ և արձանագրում էին պրոտոնի մասնիկների պուլսացիան։ Այն մեկ փոխվում էր, մեկ նորից վերադառնում էր հին չափերին։ Գիտնականները համարում են, որ դա չափման սխալ է կամ արտաքին ազդեցություն, բայց վերջը պրոտոնը նոր չափ ընդունեց։ Նրանք բացահայտեցին,
որ պրոտոնի մասնիկը փոքրացել է 4%-ով։ Ջրածնի ատոմի տրամագիծը կազմում էր 0,87 բազմապատկած 10-15 աստիճանի միլիմետր։ Այժմ այն հավասար է 0,84 բազմապատկած 10-15 աստիճանի միլիմետր։ Սխալի համար տարբերությունը մեծ չէ։ Ուսումնասիրությունները կատարվում էին 1999 թվականից մինչև 2013 թվականները։ Փոխվել է ամեն ինչ՝ պրոտոնի արագությունը, շրջապտույտը, ուղղությունը, տրամագիծը։ Առաջին հայացքից մտածում ես, թե պրոտոնը փոխվել է և ինչ, բայց նրա հետևից փոխվել է ողջ օրգանիկան։ Քանի որ ջրածինը համարվում է օրգանական նյութերի տարր, փոխվել է նյութի խտությունը։ Այն, ինչ ատոմային ֆիզիկայի մեջ համարվում էր անխափան, ներկայացվեց լրիվ այլ ձևով։ Կարծես մենք այլ մոլորակային ենք ու ընկել ենք ուրիշ մոլորակ, քանի որ նյութի խտությունը փոխվել է։ Բազմաթիվ գիտական լաբորատորիաների այս մեծ աշխատանքը ստիպեց ողջ աշխարհի գիտնականներին հավաքվել, մոռանալով բոլոր վեճերը։ Ատոմային ֆիզիկայի մոտ 10 առաջատար ինստիտուտներ ստուգում էին միմյանց, բայց ողջ ընթացքում նրանք ստանում էին ջրածնի ատոմի մեկ այլ նոր արժեք։ Իրականացվում է քվանտային անցում։ Մասնիկն էներգիական մի մակարդակից անցնում է մյուսին։ Ավելին, իրեն պահում է ինչպես նեյտրոնային աստղ։ Մեծ էր, դարձավ փոքր։ Կարելի է համարել, որ մենք ապրում ենք ուրիշ մոլորակում։ Դրա համար էլ որոշ ֆիզիկական օրենքներ աշխատում են այլ կերպ։ Ծնվում է այլ նյութ։ Տարրական մասնիկները սպասում են դիտորդի հրամանին։ Նրանք փոխվում են սպասումներին համապատասխան։ Փոխվել է ժամանակը, էներգիան, նյութը, փոխվել է մեր ընկալումը ու մենք դարձել ենք այն բազմաչափ էակները, որոնք ի սկզբանե մտածված էին բարձրագույն ուժերի կողմից։ Աշխարհը դարձել է ավելի զգայուն։ Մտածեցիր և ամեն ինչ իրականացավ։ Մեր օրերում պետք է մտածել ոչ թե խոսելուց առաջ, այլ մտածելուց առաջ, քանի որ նյութականացումը շատ արագ է կատարվում։ Շատերը կարող են ասել, որ ոչ թե մենք ենք նյութականացնում, այլ ինչ-որ աստվածային ուժ։ Ուղղակի ճիշտ պահին հայտնվել ենք ճիշտ տեղում։ Մեր ուսուցիչները ու վերին ուժերը ծիծաղում են այդ եզրակացության վրա, չնայած նրանք էլ են ներառված այդ գործընթացում։ Նրանք հաճույքով և հումորով օգնում են մեր պատվերների կատարմանը։ Պատասխանատվությունն ու հնարավորությունները մեզ տրված են ամբողջությամբ։ Մենք հենց այդ աստվածային էներգիան ենք։ Մենք բարձրագույն մտքի տեսքն ենք, նրա հոլոգրամը։ Մենք մեծացել ենք, անցել զարգացման, գիտակցության ու տատանման նոր մակարդակի։ Բարձրագույն միտքը բացահայտեց հասանելիությունը ինքներս մեր հանդեպ։ Այժմ մենք ենք ստեղծում մեր իրականությունը և մեր ապագան։ Շատ պայծառատեսներ տեսնում են իրենց հաճախորդների ապագայի դատարկ պատուհանը։ Այն գրված չէ։ Իսկ ով պետք է գրի։ Գլխի ընկեք։ Միայն դուք ինքներդ, ես, դու, բոլորն, ովքեր նպատակներ ունեն։ Հենց ճիշտ նպատակից է կախված երջանիկ ապագան։ Դրա համար պետք է մտածել։ Մտածել մինչև որոշելը, առավել ևս ցանկանալը։ Միայն լավն ու դրականը ցանկացեք ձեզ, հարազատներիդ, մեր ազգին, մեր մոլորակին։ Իսկ ինչպես է մտածում այժմ սովորական մարդը։ Ձեր երևակայությունը կյանքի ներկա դասավորության մակարդակին է։ Պատկերացնու՞մ եք այժմ ինչ ապագա է պլանավորում մարդկությունը հաշվի առնելով մասսայական, բացասական մտածելակերպը։ Յուրաքանչյուր մարդու առաջին քայլն է սովորել, գիտակցել, հետևել մտքերի ամբողջական ղեկավարմանը։ Իսկ ինչն է խանգարում ղեկավարել միտքը։ Անցյալի բացասական փորձը։ Հոգեբանության մեջ դա կոչվում է սովորած անօգնականություն, հնացած գիտելիքներ, դոգմաներ, գործընթացային կարծրատիպեր ու օրինակներ, անհավատություն և այլն։ Օրինակ, կատուն հատեց ճանապարհը,
դա դժբախտություն կբերի։ Եկել է նոր գիտակցության, խորաթափանցության ժամանակը։ Ամեն ինչ շատ արագ է փոխվում։ Նախապատվությունը միայն անձի մոտ է։ Ինչ ընտրել եւ որտեղ թեքվել, ընտրությունը քոնն է։ Եթե մարդը հրաժարվում է թույլ տալ կամ ընդունել նոր իրականությունը, ապա արդեն թարմացված բջիջը կաշխատի հին ձևով եւ իր տիրոջ գիտակցությամբ։ Մեր գիտակցությունը պահում է ամեն ինչ։ Սա հստակ է, փոխաբերական բառեր չեն։ Եվ ահա ամենակարևորը պետք է հասկանալ, ընդունել, հիշել եւ ապրել, հիմնավորվելով այն բանի վրա, որ ամեն րոպե մեր մտքերով ստեղծում ենք իրականությունը։ Եթե իրականությունը մեզ ձեռք չի տալիս, այն կարելի է փոխել միայն մտքերը, համոզմունքները, մտավոր ծրագրերը փոխելով։ Ինչպես? Քայլ առ քայլ դուք կսովորեք այս արվեստը, մտքի ու գործողության միջոցով կստեղծեք ձեր իրականությունը։ Եվ մի քանի խոսք այն բարձրագույն օրենքների մասին, որոնք բոլորն արդեն պետք է իմանան։ Օրենքների չիմացությունը չի ազատում դրանք կատարելուց։ Սերն ու իմաստությունը, սրանք են տիեզերքի օրենքները։ Իմաստության միջոցով այն մեծարվում է։ Եթե մարմնի բջիջը սկսում է կործանարար ազդեցություն ունենալ ինքն իր վրա, ապա սա կոչվում է աուտոագրեսիա։ Այս վիճակում նա գործի է դնում ինքնաոչնչացման ծրագիրը։ Մի զարմացեք քաղցկեղից կամ այլ լուրջ հիվանդություններից։ Եթե դուք տիեզերքի բջիջը կործանարար մտքեր եք ուղարկում մեկ այլ անձի, տիեզերքի մեկ այլ բջջի, օրինակ ատելություն, զայրույթ, վրդովմունք, նախանձ, դատապարտում կամ այլ մարդու մասնակցությամբ բացասական սցենար եք մտածում, ապա ինքներդ ձեզ ոչնչացնում եք, բայց արդեն անուղղակիորեն։ Ինչու այդպես։ Որովհետև դուք մասնիկ եք տիեզերքի բջիջ, ինչպես մեկ ուրիշ մարդ նույնպես տիեզերքի մեկ օրգանիզմի մասնիկ է։ Բացասական մտքեր ուղարկելով մեկ այլ մարդու, մեկ այլ բջջի, դուք դրանով ինքն բացառում եք մեկ ամբողջ օրգանիզմի մեկ այլ բջջի առկայությունը։ Քանի որ մենք բոլորս ապրում ենք մեկ մարմնում, դրանով բացառում ենք ինքներս մեզ։ Կարևոր է հիշել, որ յուրաքանչյուր բջիջ, նույնիսկ ամենավատը, ինչ-որ բանի համար պետք է։ Տիեզերքը ավելի լավ գիտի, թե ինչու։ Մեզ հայտնի չէ բարձրագույն միտքը, նպատակը, բայց նուրբ աշխարհի ուղևորության ընթացքում, իմաստունների հավաքին, եթե հարց եք տալիս կոնկրետ մարդու մասին, ապա պարզ է դառնում ձեր կյանքում նրա դերը։ Տիեզերքը որպես հիմնական օրգանիզմ ինքնաբերաբար սկսում է ուղղել այն հիվանդ բջիջը, որն իր մարմնի դեմ է գործում, փաստացի այն թույնավորում է, եւ բարձրագույն գիտակցությունը սկսում է բջջին սովորեցնել հիվանդությունների, դժբախտ պատահարների եւ այլ սցենարների միջոցով, որովհետեւ այդպես նրան ավելի շուտ է հասնում ամեն ինչ։ Նա սկսում է մտածել. կյանքը մեզ սովորեցնում է սիրո շշուկով, բայց եթե մենք չենք լսում այդ շշուկը, ապա նա սկսում է մեզ սովորեցնել տառապանքների շարքով։ Տառապանքները բժշկում են հոգին։ Եթե բջիջը, այսինքն մարդը, չի հասկանում օրգանիզմի բազմաթիվ ազդանշանները, ուրեմն նրան հեռացնում են կարևոր ծրագրերից, որպեսզի այն չթույնավորի բոլորին եւ չծանրաբեռնի իր կարման, որ ապագայում քիչ բան մշակվի։ Հոգին գնում է տուն այս մարմնացումը վերլուծելու։ Ինչու տիեզերքը չի խղճում մարդուն։ Ինչու է նրան դաս տալիս դժբախտության ու հիվանդության միջոցով։ Տիեզերքի համար մարդու մարմինն այդքան էլ թանկ չէ, քանի որ մարդու հոգին է հավերժ։ Վերամարմնավորումը արդեն ապացուցված է։ Կան բազմաթիվ բժշկական ապացույցներ այդ երևույթի վերաբերյալ։ Տիեզերքի համար ամենակարևորը հոգին է, ու նա ամեն կերպ խթանում է, մեկին մտրակով, մյուսին քաղցրավենիքով, որպեսզի հոգին աշխատի ոչ թե ցնցումների ռեժիմով, այլ իրականացնի իր առողջ գործառույթները,
աշխատելով ի օգուտ ողջ մարմնի։ Դա ստիպում է մարդուն առաջ շարժվել, օգնում է անհատին զարգանալ, կատարելագործվել, ինքնակրթվել։ Հիշեք, մարդը գալիս է երկիր կյանքի փորձ ու հոգու աճ ձեռք բերելու համար։